Շապատ աշխարի մեծը հավաքվել են իրար գլխի, ամեն տարվա նման, հավաքվել ու դեսից դենից էին խոսում, ամեն մեկն իր կյանքն էր պատմում, մեկին գովում էր, մի քանիսին մեղադրում, հիմնականում խոսեցին կրակների մեջ գտնվող երկրի մասին, ու հիմնական խոսողները Հյուսիսի մեծն եղբայրս էր ու արևմուտքի ամենամեծ բարեկամը։ Հյուսիսին ասում էր, թե պետք է ընտեղի իր նմանի հետ համագործակցել, արևմուտքին ասում է, չէ, բոլորին պետք է վերացնել, ոնց որ թե իրար լեզու չգտնեն։ Այդ հավաքին Բաղրամյանից էլ էր մարդ գնացել, այն որ չգիտես ինչու աջուձախ իմ անունից խոսում է, խոսելու հիմնական թեման սահմաններս էին ու հարևանիս ագրեսիվ պահվածքը, ասաց, որ եթե հարևանը իրեն խելոք չպահի, ես ավելի լուրջ գործեր կանեմ, որ խաղաղություն պահպանվի, հա, մինչև էդ էլ ասել էր, որ ազատ անկախ մասնիկներս ինձնից անբաժան են, չգիտեմ էսպես բարձր, որ խոսում է, հետո ոնց է տակից դուրս գալու։ Հյուսիս թեման էլի եկավ մեջտեղ էս շաբաթ, դրսի իբր շատ փորձառու ու կարևոր խորհրդատուները մի քանի շաբաթ ուսումնասիրելուց հետո ասացին, որ հույսով զբաղվողներն ինչ արել են, ճիշտ են արել, ու ինձ հասնում է, որ ես թանկ լույս վառեմ, դե հա, երևի են թանկ ավտոներն ու անիմաստ ծախսերը, եթե չլինեին, ես խավարի մեջ կմեռնեի։ Իսկ ծառաները որոշեցին, որ լույսերով այսուհետ պիտի զբաղվի Հյուսիսում ապրող իմ հարուստ մասնիկը, այն դժվար պահերի խաղաղության աղավնին։ Գլխավոր ծառայս մի 7 անգամ շնորհակալություն հայտնեց հարուստ մասնիկին այդ ծանր ու թանկ գործն իր վրա վերցնելու համար, ու ասաց, որ իմ մի քիչ լույս օգտագործողները մի տարի 5 գնով լույսը կվառեն, իսկ մի տարուց մեկը ինձ հասնում է, որ ես շատ փող ծախսեմ։ Ինձ նաև հասնում է, որ ես ազատ ֆրֆրացող անցագործների հետ ապրեմ, հարավի են խեղճ ու կրակ մահափորձերից բրծում չունեցող իշխանին էլի լավություն արեցին, ու ընտանիքի աչքեր սիրող անդամին ազատեցին, դե երևի աչքանողներին փողոցում հանդիպել իմ անվտանգության համար սպառնալիք չեն, աչքս լույս։